Երկու օր առաջ Ադրբեջանի արտգործնախարարը մեջ բերեց Վաշինգտոնյան հանդիպման ժամանակ Մինսկի խմբի համանախագահների իբր առած առաջարկից։ Հանդիպման դրական պահը այն է, որ միջնորդները մեզ ներկայացրեցին առաջարկ քննարկման համար։ Արդյոք դրանք նոր կամ հին փաստաթղթեր են։ Վերջին 15 տարիներին մենք քննարկում էինք դրանք։ Վաշինգտոնում համանախագահները առաջարկեցին զորքերի դուրսբերում և խաղաղապահների տեղակայում, բայց մենք պետք է աշխատենք այս հարցում։ Ավելի ուշ ադրբեջանական մամուլը խմբագրեց տարածած լուրը, ասելով, որ իրականում Մամեդիարովն է խաղաղապահների հարցը բարձրացրել։ Մամեդիարովի հայտարարությունը տեղեկատվական դիվերսիա էր, որը փաստորեն իր նպատակին հասավ։ Տեղեկատվական դիվերսիային մեր արտգործնախարարությունը ըստ փորձագետի ուշացումով արձագանքեց։ Արտաքին գերատեսչության մամուլի քարտուղարը Մամեդիարովի խոսքերը իրականության հետ կապ չունեցող պնդում անվանեց։ Նման մոտեցումն ապակառուցողական է, ինչը արժե զրկում է խաղագործընթացի լրջությունը։ Մամեդիարովը ներքին լսարանի ականջն է շոյում, կարծում է իմ քայլական պատգամավոր Արման Եղոյանը։ Հիմա մենք ապրում ենք նաև տեղեկատվական, չասեմ պատերազմների, բայց նաև տեղեկատվական հակամարտությունների ժամանակներում, և շատ բնական է, որ ուրեմն հակամարտող կողմերը նաև տեղեկատվական դաշտում փորձում են գերակա դիրք ունենալ։ ԲՀԿ-ական Վահե Էնֆիաջյանի կարծիքով տեղեկատվության արտահոսք է տեղի ունեցել։ Ըստ էության նրանք իրենց ցանկություններն են այդտեղ արձանագրում և որպես կանոն իրականության հետ կապ չունեցող։ Փորձագետ Հերմինե Մղիթարյանն էլ է կարծում, որ տեղեկատվության արտահոսք է եղել, բայց ոչ պատահական, հատկապես որ հանդիպումը Միացյալ Նահանգներում էր։ Մղիթարյանը սա տարածաշրջանային և Իրանում, և Վրաստանում ծավալվող իրադարձությունների հետ է կապում, ինչից ըստ նրա փորձում է օգտվել Ադրբեջանը։ Գուցե մեսիջներ է հղում այս անգամ արևմուտքին, հասկացնելով, որ պատրաստ է տարածք տրամադրել հնարավոր սրացումների դեպքում, հարազմական գործողությունների դեպքում Միացյալ Նահանգների զորքերին Իրանի դեմ գործողություններ իրականացնելու համար։ Այս վատագույն սցենարի զարգացումը չի կարելի բացառել։ Սրան պատրաստ չէ Հայաստանը, ասում է փորձագետը։ Այսօր արդեն մենք կարիք ունենք ռեալ գործողությունների, ռեալ քայլերի, որոնք եթե արվեն, տեսանելի կլինեն, կարծում եմ։ Օրինակ, կոնսուլտացիաները հարևան երկրների առաջին հերթին մեր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի դաշնության հետ, այս ռազմական բախումների նման սցենարների դեպքում մեր անելիքների հետ կապված։ Կոնսուլտացիաներ Միացյալ Նահանգների Իրանի հետ, մեր անելիքների հստակեցում ՀԱՊԿ-ի շրջանակներում Հայաստանի Հանրապետության անվտանգության նկատառումներից ելնելով, այս ամենը պիտի արվի օր առաջ։ Իդեպ Վաշինգտոնյան հանդիպմանը անդրադարձել է Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանը։ Նա նշել է, որ ԱՄՆ ցանկանում է նպաստել հակամարտության խաղաղ կարգավորման բանակցային գործընթացի շարունակմանը։ Թերեզա Կատայեվչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։